շոկի մեջ ենք, բարևս։ Անտանելի ցավ է։ Սարսռում են ծափաթաղցիները, երբ իմանում են ինչպես է մահացել փոքրիկ Տիգրանը։ Այս կանայք եկել էին Հովհաննեսովների տուն ցավակցելու հարազատներին։ Ահասարսուռ լուրն առնելուն պես շեմքից հետ են դառնում։ Եկել էինք, մեկ էլ լսեցինք, իմացանք, հետ ենք գնում։ Հա։ Չեք մտնում ցավը։ Չէ, դե էլ ինչ մտնենք։ Սարսափելի, ես չգիտեմ, ես բառեր չեմ գտնում, ինձ Վալերիան Կայենտոյա նոր հետ բերել, ես չեմ կարող ասեմ։ Ծափաթաղում մեկ շաբաթ առաջ անհետացած 3 տարեկան երեխային խեղդամահ է արել հայրը։ Սկանդալային վարկածը բացահայտել է ներքին գործերի նախարարը։ Ունենք նախնական տվյալներով սպանություն, երեխայի հայրը խեղդամահ անելու ճանապարհով սպանել է փոքրիկին։ Փոքրիկի մարմնի վրա, գլխին վնասվածքներ են հայտնաբերել արտաքին զննությամբ, հայտնում է քննչական կոմիտեն։ Տիգրանի հայրը սպանության կասկածանքով ձերբակալվել է։ Նա իրավապահներին ասել է, թե իր արարքի դրդապատճառը ընտանեկան հարցերն են։ Գյուղում խոսում են, թե հրեշավոր սպանության համար կասկածվող տղամարդը այդ քայլին է դիմել, երբ պարզել է, որ ինքը չէ Տիգրանի բիոլոգիական հայրը։ Երեխայի հայրը նշել է, որ ներընտանեկան որոշակի հարցադրման շրջանակներում է վրա հասել դեպքը։ Շատ նախնական տվյալներով երկու եղբայրները դուրս են եկել տնից, հետո հորն են հանդիպել և հայրը խեղդելու ճանապարհով սպանել է փոքրիկին, ասում է նախարարը։ Հոկտեմբերի 27-ին փոքրիկ Տիգրանը եղել է 5 տարեկան եղբոր հետ, որը չի խոսում։ Երեխան անցած շաբաթ վախեցած կոկորդն էր ցույց տվել, երբ քննիչները նրան հարցրել էին, թե ինչ է պատահել Տիգրանի հետ։ Եղբայրը, որ նաև ուներ որոշակի առողջական խնդիրներ, պարբերաբար ռեակցիաներ էր տալիս, ներգրավել էինք նաև համապատասխան մասնագետ, որպեսզի հոգեկան առողջական վիճակի վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն որպես այդպիսին չառաջանա և մենք կարողանանք պատշաճ կերպով ստանալ տեղեկատվություն փոքրիկից։ Կիրակի ժամը 15-ի սահմանում Ծափաթաղի հարակից դաշտանմիջյան հատվածում են հայտնաբերել փոքրիկ Տիգրանի մարմինը։ Կամավոր Սվետլանա Լևոչկինայի շունն է նախ գտել երեխայի կոշիկը, հետո հայտնաբերվել է փոքրիկի անկենդան մարմինը։ Вот эта собака помогала. Везде я ходила. Շունն ինձ օգնեց։ Տեղեր կային, որտեղ չէի կարողանում բարձրանալ։ Շունը վազում էր, ստուգում։ Այս ամբողջ ընթացքում մենք փնտրում էինք։ Գլխումս չի տեղավորվում, որ հայրն է արել։ Говорят, у меня не вяжется это в голове. Բայց ինչպես է երեխայի մարմինը սպանությունից մեկ շաբաթ անց հայտնաբերվել այնտեղ, որտեղով որոնումների 6 օրերի ընթացքում մի քանի անգամ են անցել ոստիկանները, փրկարարներն ու կամավորները։ Я сама лично там все вот это смотрела и прочесывала, и залезала. И Այդ հատվածը կարելի է ասել սանրել եմ, այնքան ուշադիր եմ զննել։ Այդ տեղը, որտեղից գտել են երեխային, դատարկ էր, ոչ մի կասկածելի բան չկար։ Վստահեցնում եմ ձեզ։ Ինձնից հետո էլի մարդիկ են այդ նույն տեղերը զննել։ Ты же едешь и едешь. Ոչինչ չեն գտել։ Երբ մենք օրեր առաջ փնտրում էինք, այդ կողմերում անգամ մարդու ոտնահետքեր չկային։ Ակնհայտ էր, որ խոտը ոչ մեկը չէր տրորել։ Точно так же. Там, где я ходила, там еще много людей ходили. Որդու սպանության համար կասկածվողը խոստովանել է, որ որոնողական աշխատանքների ընթացքում ինքը տեղից տեղ է տեղափոխել մարմինը։ Երբ որ դեպքը տեղի է ունեցել և մենք սկսել ենք որոնողափրկարարական աշխատանքները ամբողջ հարակից հատվածով, իրականացվել է տարածքի չակերտավոր ասած սանրում և յուրաքանչյուր հաջորդ տարածքի անցնելու պայմաններում ըստ նախնական ցուցմունքի երեխայի հոր, նա երեխայի մարմնի տեղափոխություն է իրականացրել տարածքների։ Արդյոք ընտանիքի մյուս անդամները իմացել են իրականությունը։ Հարևաններից մեկը, որ եկել էր Հովհաննեսովներին ցավակցելու, կարծում է՝ Տիգրանի 5 տարեկան եղբայրը թեպետ նորմալ չի խոսում, բայց տան անդամները կարող էին գլխի ընկնել, ինչ է ուզում ասել կոկորդը ցույց տալով։ Ես էլ եմ զարմանում, ասում իրանք պետք է իմանան, էլի արդեն 5 տարեկան է, ինքը իրանց հետ շփվում է, կարան ասեն, որ ինչի համար այդքան կոկորդին ձեռ տալի այդ երեխեն։ Կասկածներ կան, որ եղբոր սպանությունը նրա աչքի առաջ է եղել։ Քննիչներն այսօր առավոտից քննչական ակտիվ գործողություններ են անում Հովհաննեսովների տանը։ Կանչեմ։ Չէ, չէ, դուք ձեր հետ եմ ուզում խոսել։ Տիգրանի մասին մեր հարցերին չի պատասխանում հորեղբայրը, միայն ուսերն է թոթվում։ Հարևաններն այսօր էլ կրկնում են. Տիգրանը տան միակ հոգեպես ու ֆիզիկապես առողջ երեխան էր։ Այդ ընտանիքը բուժման կարիք ունի, պնդում է գյուղացիներից մեկը։ Այդ ընտանիքը բուժման կարիք ունի, ոչ մեկը այդ բանը չի նշում։ Երկու ախպեր քուրը, ծնողներից, իրենց ծնողներից հիվանդություն ունեն, դրանց այդ քուր եղբորից եղել է 9-10 երեխա, բոլորը հիվանդ երեխեք են։ Ինչու բուժում չեն բանում, ընկել են սրա նրա հետևից։ Գյուղի բուժքույրը, որ ներկա է եղել տանը կատարված քննչական գործողություններին, պատմում է։ Բերեցին Արմենին, տարան։ Այսինքն ոստիկանությունում էր ինքը։ Հա, մեքենայի մեջ էր, իջացրեցին, գնացին տան հետևը, չգիտեմ, ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Մայրը տանն է։ Մայրին բոլորին տանից հանեցին դուրս, դրսում կանգնած էինք մենք։ Ինչի համար։ Չգիտեմ։ Տանը բայց ինչ որ գործողություններ։ Չէ, ոչ մի գործողություն, չէ, չէ։ Իսկ ի՞նչ է լինելու այն երեխաների ճակատագիրը, որոնք դեռ այդ անառողջ ընտանիքում են։ Նշանակվել են որոշ փորձաքննություններ, այդ թվում նաև առողջական վիճակի մասով մնացյալ հարցադրումները պարզելու տեսանկյունից եւ վստահ թեման կոմունիկացվել է նաև տարածքային միասնական սոցիալական ծառայության գործընկերների հետ, որպեսզի նաև ընտանիքում բնակվող մնացյալ երեխաների մասով կոնկրետ որոշումներ կայացվեն։ Թերեզա Կադաևչյան, Լանա Համբարձումյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուշ։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։